Sicoia caetum, ies octum, ies par cavitiam sabiderit samen. Imastusium hor Iisus, durit imastusium. Esparis corre, ies corse, ies corse, paracico amenaisa. Icar corretos, imanits ies icorzos, per gigasis, ies formian quar razos, ies in spasmoneris. Amen. Grazie. Այսօրվան մեզի համար Սամոսը ընտրված է 148-րդ Սամոսը։ Այս մեկը աղաչական Սամոսը չէ, այս մեկը պարապանական, օրհներգական Սամոս է։ Մենք ոչ միայն մեր դերը գհիշենք և անոր գտիմենք, երբ նեղության մեջ ենք, երբ պահանջկի մեջ ենք, խնդրանքի մեջ ենք, այլ նաև դերը կգանչենք օրհնապանելու համար իր Սուրբ անունը։ Եվ աշխարհի մեջ ինչ որ գա, արև, աստղեր, լուսին, ձող, ցամաք, գենթանի, անասուն, մարդ, ապրող, ռեշտակ, ինչ որ գա աշխարհի մեջ, մեծ թե փոքր, ջերմակ կամ սև, ամենքն ալ Աստված փառավորելու համար եղած են, որովհետև մենք ստեղծված ենք Աստծո սիրուին որպես արդահայտություն, Աստված այնքան սեր է, որ ինքզինք թափած է մեր մեջ, ինչպես որ երբ բաժակը չուրով գլեցնեք, բաժակը գործի դուրս, այնպես էլ Աստված այնպես սիրո աղբյուր է, որ դուրս գործի, և մենք իր սիրո ստեղծագործության արդյունքն ենք, ինչ որ այսօր պիտի տեսնենք մեր Սուրբ Կրկի սերդողության ընթացքում։ Եկեք միասին 148-րդ Սամոսը լսենք։ Օրհնություն երգեցեք Տիրոջ, օրհներգեցեք դերը երկինքեն, օրհներգեցեք ձայն դուք, որ բարձունքներում մեջ կպնակիք, օրհներգեցեք ձայն բոլորդ, ով անոր ռեշտակներ, օրհներգեցեք ձայն բոլորդ, ով երկնային բանակներ, օրհներգեցեք ձայն արև ու լուսին, օրհներգեցեք ձայն բոլորը, լուսադու աստղեր, օրհներգեցեք ձայն, ով բարձրագույն երկինքներ, և երկինքներեն վերև գտնվող ջուրեր, կողանում Տիրոջ անունը օրհներգեն, որովհետև դերը հրամայեց, և անոնք գոյացան, զանոնք Հավիտյանս Հավիտենից հաստատեց, և ոչ մեկը անոր տրած կանոններեն դուրս կգա, օրհներգեցեք դերը երբեն, վիշապներ և անդունդներ, գայծար, գարգուտ, ծույն, արախուղ, հող ու մրրիկ, որ անոր խոսքին գրնազատիկ, լերներն ու բոլոր բլուրները, բդղապեր ձարներն ու բոլոր մայրիները, գազաններն ու բոլոր անասունները, սողունները և բոլոր դրճնազգիները, աշխարհի թագավորներն ու բոլոր ժողովուրդները, իշխանները և երկրի բոլոր կառավարիչները, երիտասարդներն ու աղջիկները, ձերերն ու մանուկները, թողորդներգեն Տիրոջ անունը, որովհետև միայն անոր անունն է վեր, բոլորեն, անոր պարկը վեր է երկրեն ու երկինքեն, դերը բարձրացուց իր ժողովուրդին պարկն ու պատիվը, անոր օրհներգություն գնձայեն բոլոր իրեն հավատարիմները, Իսրայելի որդիները, իրեն մոտիկ ժողովուրդը, օրհնություն երգեցեք Տիրոջ, մենք ենք Իսրայելի ժողովուրդը, այսինքն Աստծո նոր ժողովուրդը, հետևաբար, որպես նոր ժողովուրդ, նոր երգերով եկեք պարապանենք մեր դերը, և այս իմաստով եկեք միասին երգենք, աղոթելը շնորհք մնե, անգուքա վերեն։ Amen.
Սարդնցնե, որ մենք բոլոր Հիսուսի վկաները լանգամենուր եք, աստծո վկաները, պարութիան, գեղեցիկին, վսեմի վկաները, որով դեվ այսօր եթե աշխարը գդարաբի, գդարաբի, որ դեվ սիրո ծամակումը կա, եկեք մենք այդ սիրո աղբյուրը դառնանք, մենք սիրո չրդուկ դառնանք, որպեսի մարդոց հոգիները չրենք և Քրիստոսի մոտեցնենք. Եկեք երգենք մեր ուխտը. Yes, flexible. Այլ հույսով, ապրիլ ոչ թե խավարի մեջ, այլ լույսի մեջ։ Ինչպես երկը ասավ, Հիսուս ինքն է մեր լույսը, որքան իրեն մոտենանք, այնքան ավելի կչերմանանք, այնքան ավելի կլուսավորվենք։ Բարեկամս կմաղթեմ բոլորիդ սիրելի եղբայրներ և քույրեր։ Աստուծո այս տան մեջ, որ ավակվեցանք դարձյալ Աստուծո փառք, որ այս օրը մեզի բարգեվեց, անցող շաբաթը բարգեվեց, Տերևս մզիկ վերի վայրումներ ունեցանք մեր կյանքի մեջ, տերևս դժվար օրեր ունեցանք, նեղություններ ունեցանք, բայց Փառք Աստծո, այդ բոլորը գլուցվին, երբ մենք կվստահենք Աստծո սիրուն։ Նստե, վնաշտե, ցաքուկը տող երկեր։ Փառք Աստծո մաղթեմ նաև բոլոր անոնց, որոնք առաջին անգամն է, որ մեր հետ ներկա գտան, աղոթելով, որ հոգևոր այս վահը, իրենց սրդին նոր շնորք մտարնա և դիրոչ ծերկը նաև յուրականչուրին սրդին տպնա և ինչ որ խնդրանք ունիք, դերը ինք ծեր բոլորին խնդրանքները կադարե։ Ինչ հոգիով, որ եկած եք այս եկեղեցին, Աստված ինք երկնքեն, թող խոնարի և թող ներսնե և թող հադուցանե։ Եթե մեր մտքերում մեջը ժխտական աստեցություններ կան, դերը ինք թող մաքրե, Հիսուս ինք թող մաքրե արյունով, իսկ երբ մեր մեջը բադրաստակամություն գա իր մեզ սորվելու, դերը ինք մեզի թող սորվեցնե, և ինք նաև պերան թողը լա ինձ այսօր։ Մենք սիրելիներ անցյալ անգամին ըսկսանք սերդել Մատթեոսի ավետարանի 13-րդ գլուխը, և անցյալ անգամին սերդեցինք Մատթեոսի ավետարանի 1-ն 3 համարները, և նաև 10-ն
17 համարները այնտեղ բացադրեցին թե ինչու համար Հիսուս արագներով խոսեր բացադրեցին արագի իմաստը ցույց տվին թե ինչպես Հիսուս կուզե որ իրեն հետևորդները իրեն եկողները անպայմանորեն գիտնան արագներու իմաստը հավատքի մեջ ավելի զորանան եւ այդպես առաջ երթան իսկ անոնք որոնք փարիսեցիական գերձավորությամբ կմոդենային Հիսուսին եւ կմոդենան այսօր պիտի չգարենան երբեք ոչինչ հասկանալ Այսօր պիտի սերդենք երկու մեծ եւ գլխավոր արագներ Հիսուսի ուսուցումներեն Առաջինը սերնացանին արագը երկրորդը որոմներու արագը Այս երկու արագները սիրելիներ շատ կարևոր են որովհետեւ առաջին արագի մեջ սերնացային արագի մեջ ցույց կտա Այսօրվա գյանքի մեջ թե ինչպես մարդիկ Աստուծո խոսքին գնդարաչեն Թե քանի տեսակ մարդոց խումբեր կան եթե ինչպես մարդիկ Աստուծո ցայնը խոսքը մտի կնեն ու գամ կկատարեն Իսկ երկրորդ արագի մեջ մեզ բոլորիս հետաքրքրող հարցը ուրգեի աշխարի մեջ չարը Անցնենք սիրելիներ մեր այսօրվան արագներում Հիսուս իր արագները իմաստասիրության մեջ են, փիլիսոփայության մեջ են չարներ սկսվել։ Ոչ ան արևեն, լուսինեն գարնե։ Ոչ ան մոլորակներեն գարնե։ Հիսուս իր արագները գարնե ժողովրդի բարս խոնար ժողովրդի առօրյա գյանքեն։ Ցգնորսութեն են, հողակործութեն են, այն խոսքով այն գյանքեն, որ ժողովուրդը ամեն օր գապրի։ Ինչու՞։ Որովհետև Հիսուս կուզե երկրային օրինակներով երկնային ճշմարտություններ սորվեցնել մարդոց։ Եվ արագներում ո՞ր նպատակը ճիշտ այդ է, որ բարձ օրինակներով Հիսուս կուզե մեզի ճշմարտությունը փոխանցել։ Իսկ այդ ճշմարտությունը անցյալ անգամին գսեին, մեզի կգրնա հայտնվի միայն այն ադեն, երբ մենք Աստուծո կմոտենանք սորվելու դրամատրությամբ, երբ մեր հոգիի ականջները կփանանք Եվ մեր հոգի աչքերը կփանանք եւ կտեսնենք ու կգլսենք ինչ որ Աստված մեզի ցույց կտա։ Որովհետեւ սիրելիներ, երբ մեր այս կյանքի մեջ գաշխատինք ծերքով, մեր սիրտը Աստծո կողմ պետք է պապախե։ Աստված չուզեր որ մենք այս կյանքին հերանանք։ Աստված չուզեր որ քացեք դուք ձեզ սպանեցեք որ կովս կա։ Ոչ։ Աստված մեզի կբահի այս աշխարհի մեջ։ Աշխատանքի մեջ կբահե, բայց սկուզե որ մեր ցերկերուն հետ մեր սիրտն ալ իր կողը փապախե։ Մինչ մեր ցերկեր այս կյանքի մեջ կաշխատին, մեր սիրտը հոգին Աստուծո ցերկերու մեջ աշխատի։ Անցնին 4-րդ համարը 13-րդ գլխում։ Բնակիրը ձեր թուղթերու մեջն է էջ 4։ Գգարտամ։ Սերմանով մը սեն ցանելու ելավ։ Սերմանած ադեն հադիկներեն ոմանք ինգան ջամպու եզերկը եւ թրջունները եգան եւ գերան զանոնք։ Ինչպես անցյալին, այսօր ալ սիրելներ միջին արևելքի մեջ կամ հերավոր արևելքի մեջը բազմաթիվ հողակործներ, սերմնացաններ, անոնք որոնք հողին հետ կաշխատին, մեքենաներ չունին։ Իրենց ամենամենեն մեծ գործիկը, այսպես ասենք, Եզրն է, գովն է, որ գարածե կամ գեհերգե թաշտը։ Անցյալին սերմանողները իրենց վզեն կամ մեջքեն կգաբեին մեծ դոբրակը, այդ դոբրակի մեջ կլեցնեին սերմնահադիկներ եւ թաշտի մեջ կալազադեն իրենց լայն ցերկերով ափի մեջ կառնեին եւ գնեդեին թաշտի մեջը։ Վարուժանալ քերեցիկ բանաստեղծություն ունի ցան անունով գսե Ով սերմացան լանշի ցերկը մեջը խոթե այդ գաշիին հանե եւ ցանե առանց հաշիվներու ցանե որովհետեւ այդ թափած սերմերդ վաղը օրտության պես թորդիկներուդ կրկուն վրա կտապին եւ իսկապես սերմանումը սիրելիներ հաշիվ չնե որ իր նեդած ադենը գրնալա որ ջամպեն դուրս կել է հողեն դուրս կել է ջամպու եզերները կտապի կամ փուշերու մեջ կտապի կամ ժայռերու մեջ Իր նպատակն է սերմնացանին հավատքը, որ ինք պիտի սերմանե եւ այդ սերմը անպայմանորեն պիտի աբակային
պերկտա։ Եվ անոր համար ազատոր են սիրելիներ գտապեն։ Հոսքս է արդերուն եզերկը միշտ բզդիկ ճամպաներ կան։ Գիտեք սիրելիներ, բարդեզներ, մեծ բարդեզներում մեջը ասֆալտ եղած, զիվտ եղած, կամ բետոն եղած ճամպաներ չկան։ Այլ բզդիկ բզդիկ արահետներ կան, ուր մարդիկ կանցնին, գենտանիներ կանցնին, կամ այսօր մեքենաները կանցնին։ Եվ գիտեք, որ այդ ճամպաները, այդ բզդիկ արահետները գարդ զրգլան, հողին պես չեն արգանում, որովհետև այդ կամ մարդ վրանգող կրտած կլա, որ գարդ զրգլան։ Եվ ահավասիկ, կարացած կլա, անոր համար սերմը, որ գինա վրան, ացա ադիկը, ներսը չարն էր պնագարապար, վրան գինա, ճամպաներում վրա գինա։ Եվ ինչ կպատահի, երկնքի թռչունները կուկան, եւ այդ հացահատիկները կուտեն, որովհետեւ մինչդեռ ընդիր հողի մեջ ընկածները հողին հետ կխառնվին, իսկ ասոնք ճամպուն վրա գեցած են, որովհետեւ թռչունները կուկան կուտեն։ Սիրելիներ, պիտի ուզեմ Հիսուսի այս արագը, սերմնացային արագը, պատմությունը եւ մեկնությունը մեջ ընդմեջ սեզի բացատրել, որպեսզի ավելի հասկանալի լինի։ Ո՞վ է սերմանողը։ Սերմանողը միածին որդին Հիսուս Քրիստոսն է։ Ժողովուրդը Աստուծո թաշն է։ Սերմը, որ գինա սիրելիներ մարդոց սրտի մեջ, Աստուծո խոսքն է։ Իսկ թաշտը մարդուն սիրտն է։ Մենք Աստուծո գործագիտներն ենք։ Ինչպես Հիսուս եկավ եւ գործեց, մեզ բոլորս ղրգեց, որպեսի քարոզենք։ Հետևաբար մենք Աստուծո գործագիտներն ենք եւ մենք ալ սերմնացանի նման իրավունք ունենք Աստուծո խոսքը մնայուն երբով սերմանելու։ Ժողովրդին քարոզել կնշանակե Աստուծո խոսքը մարդոց սրտին մեջը հադիկները ցանել։ Չեն կրնակիտնալ սիրելներ, թե մարդոց մեջ ինչ արդյունք ունի Աստուծո խոսքը։ Արդյոք մարդոց հոգիները գլուսավոր է, արդյոք մարդիկ մտիկ կնեն, կամ մտիկ կնել է եւ կգործածեն, անիկա ովևէ մի քարոզի չի գիտնար։ Անիկա միայն դերը գիտե եւ նաեւ կյանքը ինքնին հետակային ցույց կտա։ Արագ երբ կարդանք սիրելիներ, առաջին հերթին կգարձենք, որ բոլոր մարդոց ուղված չէ, այլ երկու խումբերու՝ հավատացյալներու եւ ոչ հավատացյալներու, Աստուծո խոսքը լսողներու եւ Աստուծո խոսքը չլսողներու։ Բայց իրականության մեջ այս արագը ոչ միայն կպատկանի անցյալին, այլ նաեւ կպատկանի այսօր, եւ բոլոր մարդոց համար ըսված է։ Որովհետեւ պիտի տեսնենք արդեն 4 տեսակ մարդոց խումբեր Հիսուս կպաշտեն։ Առաջինը այս է, եւ սկսենք բացատրությանը։ Առաջինը ճամպուն վրա ինգող խոսքերն են, հադիկներն են։ Ինչ է սիրելիներ ճամպուն եզերքին ինգող հադիկներու իմաստը։ 19-րդ համարը նայեցեք, ճամպուն եզերքը գտնվող հողը, ուր գինա սերմը, գնմանի այն մարդուն, որ Աստուծո արքայության քարոզությունը կլսե, եւ սակայն չի հասկանա, չարը կուկա եւ կհապշտակի անոր սրտի մեջ ցանվածը։ Աստուծո խոսքը գլսե ուրախությամբ, բայց դժբախտաբար չի հասկանար։ Այսօր սիրելիներ, որքան դժբախտ պամն է, երբ մարդ չի հասկանար։ Որքան էլ մարդոց խոսիք, եթե մեկը մտքի մեջ դրած է չհասկանալ, ձեր խոսքը ավելորդ կլա, ընդհակառակը ձեզ գծաղրի անգամ։ Որովհետև մարդը մարդ կդառնա, եւ մարդը կհասկնա կյանքին իմաստը, եւ կհասկնա, թե ինչու համար գա։ Ամեն մեկս մեր կյանքի մեջ բարդավոր ենք հարցնելու, ով եմ ես։ Այսինչ, այսինչ չի ան, շատ լավ, ինչու համար աշխարհ եկած եմ։ Եթե աշխարհ եկած եմ խոդի նման ապրելու, խոդը եւ իմ, խոդին եւ իմ դարբերությունս ինչ է։ Բայց եթե եկած եմ աշխարհ բարդականություն մգադարելու, հետ մծկելու եւ այդպես մեկնելու, այնադեն իսկապես կյանքը գտարնա արժևոր կյանքը, որովհետեւ սիրելիներ, աննպատակ ապրված կյանքը կյանք չէ, իսկ նպատակավոր կյանքը կյանք է։
Եվ գսեն ճամբուն եզերքին վրա ինգող սերմին գնմանի։ Ինչպես որ քիչ առաջ ասի ճամբան գարձրացած է սիրելիներ, մեր սիրտն ալ երբ որ գարձրանա, Աստուծո խոսքը մեր սրտի մեջ չի թաղվիր, մեր հոգիի մեջ չի շաղախվիր, եւ գմնա մեր սրտին վրա։ Հետեւաբար գլսենք, բայց չենք հասկանա։ Եվ ինչպես որ դաշտի թրջունը գուկա եւ գուդե այդ ճամբուն վրա ինգող սերմը, այնպես էլ սատանան գուկա եւ գհապշտագե մեր սրտին վրա դրված խոսքը։ Որովհետեւ սատանան Աստուծո փրկության թշնամին է սիրելիներ։ Աստված մեզից սրի հրավեր գրկացել, փրկվելու հրավեր։ Եթե մենք չընդառաջենք, սատանան արդեն իսկ պատրաստ է գալու եւ հապշտակելու այդ մեկը։ Եվ նայեցեք, մեկը ող չէ, որ ես այս քրիստոնեական կյանք ինձի համար ծանր է, շատ խորհուրդներ կան, որ ես չեմ հասկանա։ Սիրելի եղբայր եւ քույր, Հիսուս չուզեր, որ մենք աստվածապաններն լինենք։ Հիսուսի համար աստվածապաններ պետք չեն, Հիսուսի համար հավատացյալներ պետք են, Հիսուսի համար գործող մարդիկ պետք են, որովհետև աշխարհը ոչ թե փոխեցին անոնք, որոնք համալսարաններ կացրեն, այլ անոնք, որոնք բարձ մարդիկ էին։ Եվ հիշեցեք, Հիսուս չգնաց և փարիսեցիներին չզադեց մարդիկ, որոնց մեզ ադեց բարձ սգնորստերեն, որովհետև հավատք տեսավանոց մեջ։ Եվ ոևէ մեկ հետևաբար չէ, որ ես ինչ կրնամ ներ դգարեմ, ոչ, շատ բան կրնասնեմ, եթե ես ես տիրոջ դեր, ես պատրաստ եմ օգտագործել ես, որպեսզի ես արկուլույսը մարդոց մեջ տարածեմ։ Սերմնահատիկը Աստուծո խոսքն է, սիրելիներ, որ այստեղ կնմանցվի Աստուծո արքայության քարոզության։ Այս հադիկը, գիտեք, որ հադիկը, ծորենի հադիկը մեռած գրնալա, չէ՞, չորցած գրնալա։ Եթե դուք գսեք, որ այս չորցած հադիկը ինչ արդյունք պիտի տա, մինչդեռ լավ գիտեք, որ այդ չորցած հադիկի մեջն է ամբողջ զորությունը։ Եթե այդ հադիկը չցանենք, բդուղ չի դա։ Այնպես էլ, սիրելի եղբայր եւ քույր, որքան էլ մարդիկ ես չորցած գարձեն, որքան էլ դուն մեղքի ճնշումին տակ, նեղություներուն ճնշումին տակ, դժվարություներով կյանքի փոթորիկներով թիմած ինքսիկը չորցած գարձես, գարձես, որ դու այլևս բեկ չես աշխարհին, ավելորդ ֆերմեր ես աշխարհի վրա, ոչ, Հիսուս գուկա քեզի հույս տալու, հուսափելու, որ դու Քրիստոսի ցերկերու մեջ, Աստուծո ցերկերու մեջ ուժ ես։ Եվ ի՞նչ ուժ, հազմապատկվելու ուժ, դարածվելու ուժ, բդղապերվելու ուժ։ Որովհետև ինչպես որ այդ բզդիկ հադիկը, ծորենը, որ գցկես հողի մեջ, եւ քեզի հաս կուտա, եւ հասկը լեցուն կլա, դասնաբադի կսնաբադի կլա, թունալ, սիրելի եղբայր եւ քույր, Քրիստոսի ցերկերու մեջ, եւ որ ինքզինքդ անցնես, դերը ինք հիդե, ինչպես պիտի քեզ ուղե։ Եթե պշրված ես, այդ պշրանքները նույնիսկ անցնեն, Հիսուս գիտե այդ պշրանքեն նոր մարդը կերտեն։ Եվ այդ է, սիրելիներ, գոչումը յուրականչուր քրիստոնյայի։ Աստուծո խոսքեն ընկալելու գերբեն գախումնի մեր արդյունքը, սիրելիներ, եթե ընդունեցինք Աստուծո խոսքը, այնադեն մենք արդյունք ունենք, իսկ եթե ձուլանանք, արդյունք չեն կտարտա։ Չգարձե, որ մեկը քրիստոնյա անունը գրե, գգրեսելով ուրեմն արդյունք պիտի տա, ոչ, քրիստոնյան բարդավոր է իր կյանքը գործի վերածել։ Եթե մենք նետված սորենը չհերգենք, սիրելիներ, հողի մեջ, թրջունները գուկան գուտեն։ Այսինքն, եթե հավատքի կյանքը մենք չզորացնենք մեր մեջը աղոթքով, ծոմաբաղությամբ, բարեգործությամբ, Աստուծո խոսքի մասին մտածելով, սատանան գուկա եւ կհապշտակի մեր մեջ եղած տանկան։ Եվ անոր համար զգուշ պետք է լինենք։ Չի պատեր միայն գիրագիե, գիրագիե գեղեցի երտալ, կամ դոնական օրե, դոնական օր, կամ Բայբլ ստադի է, Բայբլ ստադի, այլ մեր կյանքը մնայուն հերգել միտնա։ Այն մշակը, որ գհերգե հողը, ավելի արդյունք կստանա, որովհետև արև գծծե, չուր գծծե, խոնավություն գծծե,
Այնպեսալ այն անձը, որ իր կյանքը քրիստոնյան, որ իր կյանքը աղոթքով, զոմաբահությամբ, բարեգործությամբ կանցնի, ավելի կմտքավորվի, ավելի կզարգանա եւ ավելի Աստծո կմոտենա։ Եվ ամեն անգամ, որ մենք երկենք արաբոտ լուսո, ներսես շնորհալի հայրապետի խոսքը, հոն շատ գեղեցիկ գլուխ մգա, սե դարովս կսո, գսե, սեր անուն Հիսուս, սիրովդ քո ջմլիա, ջզմե, սիրդ իմ կարեղեն, իմ կարեղեն սիրդս, ով Հիսուս, քո սիրովը ջզմե, պշնե, ջմլե, եւ ինչ խոսք ես, գիտեք սիրելներ, մեր սիրտերը քարացած են գարձեք դե, ներսես շնորհալի հայրապետը գսե ջզմե, պշնե, որբեսի գագուղնան, եւ Աստված ինքս է, ձեր կարեղեն սիրտերը պիտի հանեմ ձեր սիրտեր, եւ մարմնեղեն սիրտ պիտի տնեմ, այսինքն գագուղ, սիրով լեցուն։ Գիտեք, եթե մեկը սիրելիներ մարդոց թիմացը չաստվի, չներվի, ինչ կսենք, այս մարդը ինչ սիրտ ունի, քարե սիրտ ունի։ Մենք քարե սիրտ չունենանք, որովհետև Քրիստոսի հետևողը քարե սիրտ չի գտնակ ունենալ։ Եվ ցանել սիրելիներ կնշանակե Աստծո խոսքը կարածել։ Իսկ անհասկացող միտքը գույր մնե։ Ով որ չի հասկանար, ոչ թե հանցավոր Աստված է, որ իրեն հասկացողություն չի տված, ոչ, այլ ինքն է, որովհետև չուզեր հասկանալ։ Աստված ամեն մեկուն կարողություն ու գտա հասկանալու, բայց եթե որ դու գամավորապես սիրդդ կպակես Աստծո դիմաց, չես կարող հասկանալ։ Օրինակ, եթե մեկը քինեմոլությամբ բռնված է, եթե մեկը անպարոյությամբ բռնված է, եթե մեկը թմրամոլությամբ բռնված է, եւ ինքը չուզեր գիտնալ, անդրադառնալ, որ եթե սիրտը փանա Աստծո, իսկապես Աստված գները, այդ մեկը գամավորաբար ինքզին զրկած կլա Աստծո շնորհքեն։ Իսկ մենք սիրելիներ, այն մարդիկը գիտենք, որ այդ մյուսները պիտի առաջնորդեն Քրիստոսին, ցույց պիտի տան, որ Աստծո սերը շատ է իրենց նկատմամբ, նույնիսկ եթե մեղանչած են, բայց Աստված տակավին կսիրե, Աստված տակավին կսպասե, որ մենք հասկացողություն ցույց տանք իր բրկության։ Դժբախտաբար սիրելիներ, այսօր մեր կյանքի մեջը երևույթներ կան, որոնք մեր սիրտը կգարշացնեն, առանց մեր գիտնալու։ Շատ բարձ բաներ են, դերևս մենք կսենք, որ չէ, իմ վրա չաստեր այդ մեկը, գաստես սիրելի եղբայր։ Այս օրերում, եկեք օրինակ այստեղ եմ բերեմ, այս օրերում մենք պիտի դոնենք դժբախտաբար ճագերտներու մեջ դոնել Հալուինի դոնը։ Ամեն դեղ դպրոցները, դուները, մարդիկ կզարտարեն, ինչ գիտեմ, զարազան ծերնարդներ կգազմագերբեն, երբ որ գսես ծնողքին, գամուսուցիչին, սիրելի ծնող, ինչու գնես, գսե it's fun, որպեսի բզիկներ ուրախանան։ Այո, it's fun, սակայն, դժբախտաբար մեր դուները կկամտեն, դժբախտաբար այսպիսով Սատանան մեր մեջ կմտնե։ Սատանան մեզի շաքարի նման հաճույքներ կուտա։ Մենք կսենք, որ բամը չէ, պարզապես ուրախացնելու համար է, բայց իրականության մեջ Սատանան, որովհետև խորամանկ է, որովհետև սդախոս է, այդ it's fun-ը օգտագործե, որպեսի մեր մեջ տապանցե, որպեսի մեր սրտերը գարձրացնե, եւ մենք չենք անդրադառնալ, առանց գիտնալու մեր զավակներու սիրտերը կգարշացնենք Աստծո դիմաց։ Գծկենք, որ Սատանան տապանցե մեր սրտերու մեջը, մեր դուներու մեջը, մեր դպրոցներու մեջը, եւ այս հաջույք գոչվածը սիրելիներ, դժբախտաբար մեզ կբարբե ճշմարիտ հասկացողութենեն։ Եվ դժբախտաբար, շատ գործածեցի այս բառը դժբախտաբար, որովհետև իսկապես դժբախտաբար, մեր բզիկներուն սատանայական հագուստներ կակցնենք, թիմակներ կտնենք, այս կնենք, այդ կնենք, գսենք, որ խաղալու համար է, հաջուկի համար է, ժամանցի համար է։ Եվ հազար ու մեկ տեսակ Հալիմուդը, Աստված չեմ գիտեր, բահե կամ չբահե չեմ գիտեր,
1001 տեսակ ֆիլմեր կստեղծեն եւ մեր զավակներուն, եթե զավակները պիտի դիտեն, հա, թող դիտեն, վնասի Ասմովին աղբոր է, Հալովինի մասին է, եւ մեջը սարսափաստու բաներ կան, որ ես եթե դիտեմ կսարսրամ։ Բայց երբ որ գարկը գուկա Հիսուսի ֆիլմին, նո, մեր զավակները պետք չէ դիտեն, մեջը վայլենս կա, մեր զավակները մեղք են, իրենց սիրտը կդակնաբի, եթե արյուն տեսնան, Հիսուսի չարչարանքը կտեսնան, չէ՞ մա։ Ասոնք սիրելիներ, սադանային այսօրվան հնարքներն են, որոնք մեր մեջ կտապանցեն, եւ մենք մեր ցերկովը, մեր զավակները գանցնենք անոր։ Վաղ ապակային, որ մեծնան մեր զավակները, արդեն այդ հողը, քաղցր հողը, մադրաշ հողը, փխրուն հողը, որ իրենք են վերածված կլան դապակ, գարձր, քարքարոտ, ջամպու, որ այլևս Աստծո խոսքը չի մտնի ներսը։ Եվ վերջը գսեն, որ ուր է եկեղեցին, ինչու մեր զավակները չեն դասյարակել։ Առաջին եկեղեցին, առաջին դասյարակը ընտանիքն է։ Եվ եթե ծնողը ինքը բարդավորությունը եւ բարդականությունը չստանցներ իր զավակը դասյարակելու, ոչ ոք կնա մեղադրել, ոչ իսկ Աստված։ Սատանան սիրելիներ, բռնությամբ չի մտներ մարդու մեջ։ Բռնությամբ չի մտներ։ Այն, երբ որ իրեն կհրավիրեն, կսենք Եգուր, Եգուր Անուշիկ Սատանա, Եգուր, ինքն էլ գսե, օ, քաղցր զավակս, ես ալ գուկամ։ Վերջը մի տեսնենք, թե ինչ հնարքներով կմտնե Սատանան մեր մեջ։ 18-րդ համարը նայեցեք սիրելիներ։ Ներողություն, վերը մի տեսեի, 5-րդ համարը, ուրիշներ ժայռոտ դեղ ինգան, ասի երկրորդ խումբ ուրեմն, առաջինը տեսանք, ինգան դժբախտաբար ջամպուի եզերքին, հիմա երկրորդ խումբը, ուրիշներ ժայռոտ դեղ ինգան, ուր շատ հող չգար, և քանի հողը խորում չէր, ամիջապես խուսան, բայց երբ արևը ելավ, այրեցան, և որովհետև արմատչուն էին, չորցան։ Ոչ մեկ սերմանող դիտմամբ իր սերմերը ժայռերու վրա գցան է։ Գիտեք սիրելիներ, որ բարդեզներուն անգույնը ժայռեր գտան, և նույնիսկ Բաղեստինի մեջ հողը քարքարոտ է, ոչ միայն ժայռերուն վրա գրնան ինալ այդ սերմերը, այլ գրնան նույնիսկ թաշտի մեջ եղող քարերուն վրա ինալ, և որովհետև քարի վրա քիչ ավազ կլա, քիչ հող կլա, սերմը կսկսի աճին, բայց որովհետև արմատ չունի, արև եւ որ զարն է, կչորնա։ Գիտեք, որ արմատը, որ հողին դագն է սիրելիներ, խոնավ կմնա, չէ՞, և որ չուր դուդաս, խոնավ կբահե մեջը, իսկ եթե որ արմատ չունի, կչորնա և կպճանա։ Այնպես ասել սիրելիներ, այստեղ Հիսուս կսե, որ ας երկրորդ ռուպի մարդիկը, երկրորդ խումբի մարդիկը անոնք են, որոնք ժայռին վրա գինան և արդյունք չեն տա։ Ո՞վ են, մեկնություն եկեք նայինք, ո՞վ են այս ժայռոտ, ժայռերու վրա ինգած մարդիկը։ 20 և 21 համարները, կարդամ, ժայռոտ հողը կնմանի այն մարդուն, որ հազիվ Աստծո խոսքը լսած ուրախությամբ կընդունի ձայն։ Նայեցեք, ուրախությամբ կընդունի գսե։ Սակայն սերմը արմատ չունի իր մեջ, այսինքն ժամանակվա մհամար կհավատա, և երբ նեղության և Աստծո խոսքին համար հալածանքի են տարկվի, ամիջապես իր հավատքը կգործընծնե։ Այս խումբի մարդիկը, ի տարբերություն առաջին խումբին, Աստծո խոսքը գլսեն սիրելիներ, և ուրախությամբ կընդունին, առաջինները երբեք չեն ընդունի, ասոնք գլսեն և կընդունին։ Սակայն, դժբախտաբար, այդ ընդունիլը սիրելիներ իրենց մեջ չաջիր, չի մտղապերիր, և ինչ որ չաջիր և չեն մտղապերիր, դատապարտված են անպայմանորեն դժբախտաբար գործանելու։ Որովհետև սիրելիներ, եթե մեր սիրտը ժայռի նման ունենք, սորերը, հադիգը, Աստծո խոսքը գուկա և գնստի մեր սրտի վրա, ուրախությամբ կընդունենք սկիզբը։ Բայց որովհետև չենք ցկեր, որ Աստծո խոսքը մեր սրտի մեջ տապանցե, չենք փանար մեր սիրտը, հետևաբար Աստծո խոսքը գճորնա և կհեռանա։ Եվ երբ գճորնա, երբ որ մենք սիրելիներ Աստծո մեջ կսկսենք հեռանալ և նեղության մատնվել։ Եվ ասիգա ինչի արդյունք է։ Ասիգա արդյունք է սիրելիներ խանտավարության։ Գիտեք, մեր կյանքի մեջ շատ կբադայի,
բանեմը գխանտավարվինք, հայ դենենք կսեք, գենենք կսկսի կնեմ, հանգարց մի քանի օր վեճ կսկսի կուսադին։ Գնմանի ինչի, ինձի նման, գսեմ որ այս արդու պիտի ելեմ քալեմ, գելեմ առաջին արդուն գելեմ գքալեմ, երկրորդ արդուն գելեմ գքալեմ, երրորդ արդուն գելեմ գքալեմ, չորրորդ արդուն գսեմ որ մգաները սավեցան, գուսադին։ Հինգերորդ արդուն գսեմ պիտի քալեմ, գսեմ վնաշեվա գքալեմ, վեցերորդ արդուն պիտի քալեմ, գսեմ վնաշեվա գքալեմ, արդեն գերանամ։ Խանդավառությամբ սկսող բանը գրնա շուտով այլ մարին, որովհետև ոչ թե խանդավառությունն է կարևորը, որքան հարադևությունը։ Հարադևությամբ է, որ մարդիկ գրնան զանազան փորձ ծերծկել, գնմանի քորձի մնալ։ Եթե մեկը խանդավառությամբ գտնեցնի, որ իր ընկերը, օրինակ, սանդվիչի խանութ բացեր է, հա դե ես ալբանամ միլիշային, սանդվիչի խանութ կբանա, դեմը որ մարդ չգա, հաջախորդ չգա, հանգարց ամիսնը վերջ, ոչ միայն սանդվիչ խանութը կկոցե, կրբաններն ալ գծագին, վերջը բան գերկե, ո դարություն այսքան գարոտ, գուլամ գարոտով գարոտով, այդ երկը գերկե, բարերը փոխելով, ո դարության դեղ տաֆրանություն կտա ասել, գոդև կրբան այլևս ձագած կլա։ Հետևաբար, աստված չուզեր սիրելիներ, որ մենք խանդավառությամբ իրեն հետևենք, աստված կուզեր, որ մենք իրեն կննենք։ Նա ինք ով է այս Հիսուսը, հետո Հիսուսի հետևենք։ Հիսուս գու իր հավատացյալներ չի պահանջել։ Եվ ոչ այլ մեղք է հարցնել, ով ես տուն Հիսուսին։ Ընդհակառակ Հիսուսին կարծնում ես, ով կգարձեք, որ եմ ես։ Հիսուս ամեն մեգերուս կարծն է, որովհետև Հիսուս կուզե, որ մենք գիտակցված հավատ ունենանք և ոչ թե միայն գույ հավատ։ Եվ դժբախտաբար սիրելիներ, հալածանքի ընթացքին յետև գինանք։ Ինչ հալածանք? Ցավի հալածանք, մարմնական հալածանք, հոգևոր հալածանք, Հիսուսի անունին հալածանք։ Այս բոլորը սատանան գբերե և օգտագործե, գոգտակործե, որպեսի մեզ արգել կենա Քրիստոսին մոտենալու։ Դժբախտաբար սիրելիներ, մենք ալ սկսված գործը եւ չենք վերջացնել եւ կսկսինք յետևինալ, սատանան այդ մեկը մեր կյանքի մեջ գոգտակործե։ Ուրիշներ կան քրիստոնեության մեջ զանազան բաներ գպտրեն, կամ ոմանք քրիստոնյա կլան, կամ քարոզիչ կլան, տրամաբահովելու համար։ Մեկը գսեր, Բողոսարակյալ ինչ գսե, ամենին կարևոր երեք բաները ինչ են, հավատքը, հույսը և սերը։ Ամենին կարևոր ինչն է, սերը։ Մեկը ասավ, այսուվ ինչ ես կբացատրես այս մեկը, ասի բացատրեցի, որ ինչ է հավատքը, ինչ է հույսը, ինչ է սերը։ Ասավ, չէ այսուվ, չէ, այդպես չէ, ինչ է ասի, ասավ Բողոսարակյալ գսե, ամենին կարևորը հավատքն է, հավատքը, հույսը, իսկ ամենին կարևորը սերը, երկու ձեռքերով, այսինքն երկու ձեռքերով միայն տրամի աշխացնել։ Ով որ այսպես կմտածե, հավատքը սերը, հավատքը տրամ է, հույսը տրամ է, իսկ երկուքը ամենին կարևորն են, միայն տրամ, տրամ, գիտեք, երբեմն կոնե աչը, ինչպես կսե ժողովուրդը, աչը գուտա ցախը գառնե, այդպես, այս մարդը եթե աչքը ցագ է, երկու գոմեն գառնե։ Հետևաբար, այսպես, այսպիսիները սիրներ գուզեն աստուծո օրդությունը վայելել առանց աշխատանքի, այդ մեկը վստահաբար գարելի չէ։ Բոլոր անոնք, որոնք գուզեն աստված բաշտությամբ Քրիստոս Հիսուսի միացած ապրիլ, անպայման հալածանքներու ենթագաբիդի ելան, գսե Բողոս Արաքյալ, 2 Թիմոթեոս նամակի մեջ 3:12, բոլոր անոնք, որոնք գուզեն Հիսուսի հետևել, հալածանքի ենթագաբիդի ելան։ Չկարծենք, որ Հիսուսի հետևելով ուրեմն հալածանքները վերջացած են։ Աստված չի խնայել իր սերմը սիրելներ, այսինքն իր խոսքը ամենուն գուտ հավասարապես, ինչպես որ անձրևը և արևը հավասարապես բոլորին գուտ Աստված, իր խոսքն ալ գուտ ամենուն, բայց հիշենք, Հիսուս իրեն համար աշակերտներ ընտրածեր, նույնիսկ անոնք, որոնք չէին հանդուրժեմ։ Քիչ մի վերջ պիտի տեսնենք, որ գարկ աշակերտներ Հիսուսի խոսքը չհանդուրժեցին և սկեցին կացին, բայց Հիսուս իրենց ալ ընտրած էր։ Հիսուս բոլորիս առիթ կուտա։ Ո՞վ է մեկը չսե, որ ինձ առիթ չէ դված Աստված, անպայմանորեն Աստված դված է և կուտա։ Գիշեք օրը
Իսուս իր մարմնին եւ արյունի մասին խոսեց, դասե որ ով որ իր մարմնես չուտե եւ արյունես չխմե, չի գտնար արքայությունը շարանքել։ Հովանու Ավիդարանի 6-րդ գլխու մեջն է։ Եվ հանկարծ Ավիդարանի չգսե, աշակերտներն ոմանք ուքան եւ գսեն։ Դժվար ընդունելի է ըսած խոսքը, ով գտնա մտի գնել քեզի։ Եվ Ավիդարանի չգսե, աշակերտներն շատերը հերացան եւ այլևս չէին շրջել Հիսուսի հետ։ Հիսուսի ամեն խոսքերը չգարձին, որ թյուրին ըմբռնելի են։ Եվ մենք էլ գրնանք դժբախտաբար ընգրգիր եւ հերանալ Հիսուսին։ Բայց սկուշ, այդ մեկը սատանան է, որ գոգտագործե սիրելիներ մեր կյանքի մեջ։ Հալածանքներն ու նեղությունները, որոնք Երևան պիտի քան, պիտի զադրոշեն մեզ։ Իսկական հավատացյալը պիտի զատեն անհավատեն։ Ճշմարիտ հավատացյալը ոչ հավատացյալ են, սուտ հավատացյալ են։ Որովհետև սիրելիներ, փորձությունները մեր հավատքը կփորձեն եւ կզորացնեն մեզ։ Նայեցեք ինչ կսե Հակոբոս Արաքյալ, եղբայրներ, դուք ցեզ շատ երջանիկ համարեցեք, երբ զանազան փորձություններու մեջ գնաք։ Գիտեք, որ փորձությունը համբերություն կձնի, եթե ձեր հավատքը փորձին դիմանա։ Եթե ձեր հավատքը փորձին դիմանա, երանելի եք։ Իսկ Պետրոս Արաքյալ գսե, Աստված իր զորությամբ գբահեց ձեզ, որպեսի հավատքով հասնիք իր պատրաստած պրկության, որ ժամանակի վաղճանին պիտի հայտնվի։ Ուրախացեք այդ պրկությամբ, նույնիսկ եթե հարգատրաբար քիչ մը դրտմած եք հիմա ձեր գրած բես-բես փորձություններուն համար։ Այդպիսով փորձված ձեր հավատքը շատ ավելի թանկագին է, քան գորստական ոսկին, որ գրագի մեջ կփորձվի, որուն համարալ Հիսուս Քրիստոս երբ հայտնվի, պիտի կովեցես եւ փարքի ու բադիվի արժանացնե։ Երանելի եք սիրելիներ, երբ փորձվի կսե, որովհետև ոսկին ինչպես որ գրագով կփորձվի, այնպես էլ մարդը փորձություններով կփորձվի։ Ժայրի վրա ընկած սերմերը գնմանին անոնց, որոնք թեև գրնակ չեն դարձնել Աստծո խոսքին սիրելիներ, բայց դժբախտաբար Աստծո խոսքը իրենց մեջ արդյունք չի տալ։ Չի պավեր միայն Սուրբ Գրքի սերդողության կար, երեք շաբթի օրերը երթանք հայր Բարթևը լսենք, չի պավեր։ Գիրակի օրերը երթանք եկեղեցի մոմ վարենք, չի պավեր։ Դոնական օրերուն երթանք ձանգազարդի մեր հասակին չափ մոմ բռնենք եկեղեցին, չի պավեր։ Հասակին չափ չէ, հասակին 6 անգամ բռնեսն է, չոք դեր այդ մեկը, որովհետև Աստծո խոսքը պետք է ձձես, ներսը դառնես, ըսպունքի պես քաշես մեջդ, ապրիս, արդյունք տաս, բտղապերես։ Որովհետև ինչ կարժե եկեղեցի երթալ եւ ասել, վայ, այս ինչ ահավոր կարոս խոսեցավ։ Ինձի շատ հաճախ կպատա, երբ մեկս է, հարցում, վերանը թալարումա, ինչ լավ խոսեցավ։ Նախ ամեն բան առաջ կսեմ, որ Աստծո պարկին, իսկ ավես Աստծո պարկի տողնա։ Բայց սիրելի քույր եւ եղբայր, ինչ օգուտ իմ լավ խոսիլս կամ չխոսիլս, երբ որ դու չես կործատրել, կամ երբ որ ես իմ խոսածս չեմ կործատրել։ Որովհետև սիրելիներ, ճշմարիտ քրիստոնյա լավ գնշանագե ճշմարտապես կործածել, օգտագործել եւ Աստծո ցերքի մեջ ընդդիր անոթ դառնալ։ Հիսուսը մեր արմատը։ Եթե մեր արմատը Հիսուսի կապված չէ, արևը պիտի զառնե, պիտի չորցնե։ Ինչպես որ արևը օգտակար է ծորենին կամ ոյեւ մեկ փույսի, որպեսի շունչ տա իրեն, այնպես էլ արևը գրնա վնասել սիրելիներ, գրնա բաժնել, եթե մենք արմատ չունենք։ Եվ մեր արմատը ինչի կապված է Հիսուսի։ Հիսուս կսե, ես եմ ձարին փունը, եւ դուք ջուղերն եք։ Այն ջուղը, որ բդուղջի դա, ինչ պիտի լա, պիտի գդրեմ։ Որովհետև Աստծո համար ինչ կապ ունի մեռած անձը։ Ինչ արժեք ունի, հոգևորապես մեռածի մասին է խոսքը։ Ինչ արժեք ունի, եթե մեկը Աստծո չի եդելի։ Անցնենք 7-րդ համարը։ 3-րդ խումբը։ Ուրեմն դեսան ջամպու վրա ինգոները, դեսան ժայրի վրա ինգոները, հիմա պիտի դեսնենք փուշերու մեջ ինգոները։ Ոմանք ինգան փուշերու մեջ եւ փուշերը ելան եւ խեղդեցին զանուն։ Այսքան փուշերու մեջ
Ոևէ մեկ սերմացամ մասնավոր քուշերու մեջ երթագ ցանե մշակը ոչ աստված ինքը ցեզի քուշը ստեղծեց եւ մեր մեջը ցանեց ոչ մենք եւ որ մեր կյանքին քուշերով աստուծո մեջ երանան եւ ի՞նչ է կյանքի քուշը եկեք լսենք դարձյալ մեր Տեր Հիսուս Քրիստոսը մեկնության մեջ 25-րդ համարը գսել քուշերով զածկված հողը գնմանի այն մարդուն որ աստուծո խոսքը գլսե սակայն երկրավոր կյանքի հոգերը Եվ հարստության հրաբույրը, հաճույքը, գխեղտեն աստծո խոսքը, որ անբդուղ կդառնա իր մեջ։ Այս մարդը, ուրեմն, կնշանակե հաջոյասեր է, աշխարասեր է, եւ նյութական բարիքները, նյութասերը, նյութական բարիքները գսիրեն։ Աստծո խոսքը գլսե գսե, այսպիսի մարդը, սակայն երկրավոր ինչքերը իրեն գեհերացնեն։ Ինչպես աշխարհով գաբած մարդու սիրտը գերացնեն։ Մենք սիրելիներ, բնական է, ամեն մեկս իր գործ ունինք։ Մեկը ոսկերիչ է, մեկը պաստաբան է, մեկը մեքենիստան է, մեկը ինչ գիտեմ, կորձադերի պատասխանատու է, մեկը անիվ շինող է եւ այլն։ Ամեն մեկը գործ ունի։ Ինչպես կբանկ ցկել։ Արդյոք Հիսուս սկսե որ մեկչադով մո ադոնսմո մտաոքվինք, մեկչ աշխատինք։ Բա չէ որ ով որ չաշխատի հաց չուդեր գսե մոսահակյալը։ Չէ որ ով որ չաշխատի չի նմանի իր մի աստուծո իր երկնավոր որ որտեւ աստված գուզե որ մենք աշխատասեր լինենք։ Անոր համար չէ սիրելիներ աստծո խոսքը։ Ոմանք ասեն առանց նյութական ապահովության ես ինչպես կգնամ Քրիստոսի հետևին։ Ինձ ասած երկնքե մանանա պիտի նետե։ Ասոն խորամեստի եւ գավադան աստծո խոսքին սիրելներ, սակայն աստծո խոսքին հետ միասին իրեն սրդին մեջ գաճի աշխարհիկ մտահոգությունները։ Եվ աշխարհիկ մտահոգությունները ավելի շուտ գաճին, քան թե աստծո խոսքը իրենց մեջ։ Ինչու՞, որովհետեւ իրենց մնայուն միտքը կետրոնացումը այդ աշխարհիկ հաճույքներուն վրա է։ Տերևս չի մեռնի իր մեջ Քրիստոնեական հավատքը։ Բայց արդյունք չի տա։ Իսկ Հակոբոս Առաքյալը ինչ կսե։ Հավատքը առանց գործի մեռած է։ Ինչ պիտի ասի Աստված մեռած հավատքը։ Ինչ պիտի ասի մարդիկ մեկը հավատացյալը, որ բարիք չներ։ Հետևաբար սիրելին ինչը ծեր գուզե Աստված։ Աշի նշանակե որ մենք մորնանք աշխատանքը, թրամը, Եմ մի այս սուրբ գիրքը առնենք 24 ժամ, ասենք որ, օ, Աստված սա որ իր խոսքերով իդա ապրի, հա, ես ուրիշ գործ չեմ աշխատել։ Մաման զավակին ասել դրաս գործի գնա։ Չէ, չէ, մամա։ Ես Bible study կացել եմ 3-7 օր, այլ բաթը սա որ միան մի դաշ, մի այս սուրբ գիրքը կարդալ։ Ես ադակ պամը չես, հա։ Ձեր մամաները դստ խոսեն։ Գամ հանգարց ամուսինը իր գնոջը սե, գամ գինը իր ամուսինը սե, ոչ։ Որովհետև Աստված այդպես բան չի սեր սիրելներ։ Բայց Աստված կուզե, որ մենք մեր աշխատանքի մեջ ժամանակ դրամատրենք նաև իրեն։ Ով որ Աստուծո ժամանակ չի դրամատրել, չի գրնար բդուղ դալ սիրելիներ։ Փուշերը բռնությամբ չէ որ գխեղտեն մեզ, այլ մենք է որ փուշեր գավեցնենք մեր կյանքի մեջ, այսինքն հոգեր, հոգ կնենք, Եվ հանգարց գտեսնենք, որ հոգերնիս այնքան բարձրացած է, որ գսկսենք այս ական թշկոյին, Տեր Աստված, ինչու ինձ է այսքան հոգ, Գնմանի այն մարդոց, որոնք մնայուն երբով Աստծո թեմ գփողոքեն, որ իրենց հոգը շատ է, ուրիշներուն հոգը քիչ է, Աստված գսել, լավ, ձեր հոգերը դոբրագի մեջ դրեք, ինձ բերեք նայեմ, ձեր դերդերը։ Ամեն մարդ իր դերդը գլեցնի Աստծո գբերը, Աստված գխառնի, գսի հա դեք, ամեն մեկը դերդը թողարնի, թողերտա։ Ամեն մարդ Աստված գգեգա, գգենա, գտի դե։ Գիտես ո՞ւ ամեն մարդ իր դերդերով սպաղած է, իր դոբրագը գփնդրե, ամեն մարդ իր դոբրագը գառնի, գծկի գկերտա։ Աստված գսի փարեգամ գսի։ Ինչ լի ամեն մարդ իդ իր դոբրագը առավ, ամեն մարդ գտարնա ասում գսի, դեր Աստված իմ դերդը ինձի գփաբե։ Աստված ամեն մեկուն գործի այնքանով, որ կամ մարդը գրնա շարգել սիրելիներ։
Աստված ավելի չի գործ չի փերցնել մարդու վրա։ Եթե բար մեկը չի գործել որ իր դերդը ավելի է քան թե իր տրացին դերդը։ Ոչ։ Որտեւ ամեն մեկուս դերդը մտահոգությունը գպավի, բայց երբ որդուն ավելի մտահոգություններ գպերցնես քո սրտիդ վրա, այն ադին վսկսի սիրելիներ հերանալ Աստծո մեն։ Վստահ գիցեք։ Գիշեք մեծ հարուստ մի եկավ Հիսուսիկով։ Մեծ հարուստ երդասարդ ուրախությամբ, սա դերս ավ ինչ կրնա մնել որ ավիդենական կյանք շարակե։ Հիսուսը պատվիրանները բարել։ Ուրախացավ տղան, որտեւ ինքը պատվիրանները բահած էր։ Սա դեր ես այս բոլոր պատվիրանները բահած եմ։ Ինչ կմնա ինձ։ Հիսուս սա քնա ծախի ունեցածը աղքատներուն բաժնի գոր։ Ինչ աղքատներուն բաժնի։ Ես այսքան դարի աշխատել եմ, յա Հիսուս, ինչ կսես քո։ Ինչպես բաժնեմ աղքատներուն։ Եվ գսե ավետարանիչը դրդմած հոգի ներված երդասար ծկեց կնաց։ Այսօր էլ սիրելիներ, Հիսուս մեզի նույն այս խոսքը ուղղե։ Եվ Հիսուս Եմ որ երթալ դղան Հիսուս կդառնա իր աշակերտներուն գսե որքան դժվար է հարուստը Աստուծո արքայությունը ժառանգել։ Աստուծո կծաներ է, չէ՞։ Ոչ։ Եթե իր սխալի մասնի մեջ հասկանանք, այո։ Ոչ թե Հիսուս սկսե որ հարուստը ինքը չի գտնար Աստուծո արքայությունը մտնել։ Այն անոր իր սիրտը հարստության գաբացի եւ ոչ թե Քրիստոսի։ Եվ իդ կարդանք նույն դողը նայեցեք ինչ կսե Հիսուս։ Գսե փուշերով ծածկված հողը գնմանի այն մարդուն, որ Աստուծո խոսքը գլսի, սակայն երկրավոր կյանքի հոգերը։ Ոչ թե երկրավոր կյանքը, այլ երկրավոր կյանքի հոգերը եւ հարստության հրաբույրը։ Ոչ թե հարստությունը, այլ հարստության հրաբույրը։ Գաբվածությունը հարստության։ Անե որ սիրելիներ մեզ գխեղտեն, որովհետև մինչդեռ հարստությունը շատ լավ բան է, որովհետև երբ հարուստ ես, Աստված քեզի շնորհք մտված է, ինչ շնորհք ուրիշներուն օգնեմ։ Եվ ասիգա մեծ շնորհք է։ Եվ ասվաշուն չին կսել, ոչ թե թրամն է, որ մեղք է, այլ ինչը արձատասիրությունը, թրամասիրությունը։ Երբ ամբողջ միտքը, սիրտը կետրոնացած կլա տրամին վրա եւ ոչ թե Աստուծո վրա։ Անցնենք 8-րդ համարը։ Իսկ ուրիշներ ալ ինգան լավ հողի մեջ եւ բնուղ դվի։ Ոմանք 1-100, ուրիշներ 60 եւ կամ 30։ Այստեղ Հիսուս կարծեք թիվերը մասնավոր մեծն է, որտեւ ոյ մեկ հասկը 60-ը 100-ը հադիկ չի դար, բայց մասնավոր մեծն է սիրելիներ, որովհետև վստահաբար սերմանողը ինք այնքան ուրախ կլա, երբ որ բդուղ կունենա, ինչու՞ համար ուրախ կլա, որովհետև հաջորդ տարի այդ սորենը նորեն մի ծանե, ավելիով այս անգամ մի ծանե եւ ավելիով փեր մի ունենա։ Ինչ է մեկնությունը։ Հիսուս ինքը մեկն է։ Նայեցեք 23-րդ համար։ Իսկ լավ հողը գնմանի այն մարդուն, որ գլսի Աստծո խոսքը եւ կհասկնա ու բդուղ կունենա, մեկի փոխարեն 100, ուրիշը 60 եւ ուրիշը 30։ Մենք 3 կատեգորիներում մեջ տեսանք, 3 խումբերում մեջ տեսանք, որ մարդիկ Աստծո խոսքը մտիկ չէին ունեն։ Եվ թերևս ասել ասինք որ ելավ այսքան Աստծո խոսքը մտիկ չնողներուն թիվը շատ է։ Ուրեմն Աստծո մտիկ չնողներուն թիվը քիչ է։ Ահավասիկ, ոչ թե քիչ է։ Եթե նույնիսկ մեզի քիչ կտվի, սակայն ամեն մեկը արդեն իսկ արագ բդուղ պիտի դասիներ։ Եվ հողակործը զուր դեղ չի ցաներ։ Անպայմանորեն իր ցանածը սիրելներ փերք պիտի դա։ Ոևէ մեկ սերմահադիկ իր ժամանակը չանցնի սիրելներ։ Չեն գսեր որ ժամանակը անցած է։ Աստվածալ մեզի չէ սեր որ ձեր ժամանակը անցած է։ Աստուծո խոսքի ժամանակը անցած չէ։ Մեր սիրտը թե ինչպես գնգալի Աստուծո խոսքը։ Եթե մեր սիրտը փած է, այնադեն Աստուծո խոսքը լավ գնգանենք։ Իսկ եթե մեր սիրտը քարացած է, փուշերու նման է, ժայռի նման է, այն ադեմ մենք չենք կարդար ընդունիլ դիրոջ խոսքը։ Եվ Եսայի մարգարեի մեջ կգարտանք սիրելիներ 55-րդ գլուխը 10-11 համարներ։ Ասիկա յուրականչուր կարոզիչի, յուրականչուր քրիստոնյայի նաև ուրախություն է, որ Հիսուս կսե մաքուր հողի մեջ, բարարդ հողի մեջ կինա եւ արդյունք կտա։ Ինչ կսե Եսայի մարգարեի 55-րդ գլխում մեջ Աստված։ Գսե, ինչպես որ անձրևը
եւ ցյունը եւ երգիր թափին առանց փերքի չեն վերադառնալ անպայմանորեն փերք ուտան այնպես ալ իմ խոսքս երբ մարդոց մեջ թափի առանց փերքի չի վերադառնալ մենք չենք կրնարկի դնալ որու մեջը աստուծո խոսքը գտնվնա երբեմն գបադայի գուկան մարդիկ կսեն ինձ այսօր աստված սրդից տվա աստուծո խոսքը պետք է ցաներ որովհետև անպայմանորեն արդյունք ու դասերը լիներ եւ ասիկա մեզի համար ուրախություն է որովհետև ոչ թե իմ խոսքս է ոչ թե կարոզիչի մը խոսքն է այլ աստծո խոսքն է եւ աստծո խոսքը գերմանի անձևին որ անպայմանորեն իր փերքը պիտի դա իր օրին եւ հետաքրքրական նայեցեք փամը գա հոստերը ոմանք 30 պիտի դան արդյունք ոմանք 60 ոմանք 100 Գարեվոր չէ որ ամենքնալ նույն արդյունքը դան։ Գարեվորը արդյունք դալն է։ Որովհետև ամեն մեկը իր կարողություն ունի։ Բողոս արաքյալը գսե Սուրբ Հոգին յուրաքանչյուրին կարողություն մը գտա, շնորհք մը գտա։ Ոմանց լեզուներ խոսելու, ոմանց լեզուներ խոսելու թարգմաներու, ոմանց հիվանդները բժշկելու, ոմանց ինչքնամ բժշկելու, ամեն մեկը շնորհք գտա։ Իսկ Հովանես Երզնգացի Վարդապետը շատ գեղեցիկ կերպով այս 3 բաժինները գնմանցնե մեր ցանկի 3 հանգրվաններուն, ինչպես որ 30, 60 եւ 100 բդուղներ ունեն, Հովանես Երզնգացին գսել, պետք է մանուկը իր մանկական օրերուն 30 անգամ բդուղ տա, իր երիտասարդական օրերուն 60 անգամ բդուղ տա, իսկ իր դարից դարիքի մեջը 100 աբլադի գավելի, դա ինչու՞, որովհետեւ որքան Աստուծո ցանկին մեջ փորձառությունը չատնա, այնքան ավելի կսկսի սփարի կորստանդալ, որքան Հիսուսը ընդունի սրդիտ մեջ, այնքան ավելի Հիսուս կկարծրանա հոգիիդ մեջ։ Անոնք, որոնք Հիսուսի սերը վայելած են սիրելիներ, անոնք ավելի կգնան իսկապես Հիսուսը տարածեն սրդ մարդոց սրդի մեջ։ Եվ Հիսուս կսե, իմ հայրս կպարավորվի, երբ դուք առատ բդուղ տաք, եւ այս միսով իմ աշակերտներս ըլակ։ Երբ մենք առատ բդուղ տանք, հայրը կպարավորվի, ոչ թե անձը, իսկ ան որ իր անձը գուզե պարավորեն, արդեն իսկ թադաբարտված է գործանելու։ Եվ վերջապես Հիսուս կսե, ագանչ ունեցողը թող լսե։ Ասիկա խոսք մնե, որ վստահ պար այդ ժամանակվա մարդիկը ոմանք իրենց ագանչները պիտի բռնեն, գիտեսե որ ինչու ես ագանչ ունիմ։ Այսօր ալ Հիսուս խոսքը մեզ մեր յուրաքանչյուրին ագանչ ունեցողը թող լսե։ Մեկ հատ նայեցեք ագանչ ունինք։ Մեկ հատ գա ու սարկա։ Բայց Հիսուսի խոսքը այս ագանչներու մասին չէ։ Որովհետև ի՞նչ կա բունի, ի՞նչ արժեք ունի, երբ որ այս երկու հատ ագանչ ունինք եւ երկու հատ մաշալլա լավ ագանչներ են։ Երկու հատ ագանչ ունինք, բայց Աստուծո խոսքին դիմաց մեր ագանչները խուլ են։ Եվ ամեն ցայն գրեսեն կյանքի մեջ, բայց կմերժենք Աստուծո ցայնը լսելու։ Ինչ որ թերթերու մեջ սուտ լուրեր գսվին, ինտերնետի վրա սուտ բաներ գսվին, հերադեսիներեն սուտ նյուզեր գուդան, գահավադան, բայց երբ որ հարցը Սուրբ Գրքին կա, կսկսին կասկածին, կսկսին հարցնել։ Ինչու՞, որովհետև մեր այս ականջներն են որ բացել եւ ոչ թե հոգի ականջները եւ մենք սիրելիներ պետք ունենք որ աստված եւ մենք միասին ըլանք գետրոնացնենք մենք մեզ ինչպես ասիալ չի նշանակել որ աստուծո ծոբիլսեք որ դեր աստված միան ինձ լսե ուրիշի մի լսե տրացի ինչ չլսես դեր աստված ես ավելի պետք ունեմ ճիշտ կնմանի այն 3 ամսերում որ դաջան գերտան աղոթելու առաջինը ցերկեր բարձած գսե դեր աստված գխնդրեմ գխնդրեմ գսե 1 միլիոն դոլար գուզեմ քեզ մեր ինձ 1 միլիոն դոլար դու ուրիշ մի երկրորդ օն գեցած գսե դեր աստված հազիս ինձ 1000 դոլար դու միան 1000 դոլար դու իսկ ես օն ցայը գեցած գսե դեր աստված ինձ միան 10 դոլար դու հազիս 1 միլիոն ուզուղը գնայ որ անան 1000 դոլար գուզե որ ադիալ 10 դոլար Ամիջապես գել է գուդա մեկուն 1000 դոլար, մյուսին 10 դոլար, գսի աստու դեր աստված վրաս կետրոնացի, վրաս կետրոնացի։ Որ ինչի աստված իր ուզած դա։ Աստված ամենուն գլսես իրեն։ Աստված բոլորի խնդրանքները գլսե,
Որովհետև Աստված կուզե որ մենք իրեն դիմենք։ Ինքը սա չէ։ Հիսուսը սա խնդրեցեք իմ անունովս եւ պիտի դրվի ձեզի։ Եվ իսկապես սիրելիներ, Հիսուսին խնդրենք այն, որ մեր նախ ոգիները բանա, որպեսզի մենք կարենանք Աստծո խոսքը լսել եւ մենք դառնանք ոչ թե փուշեր ու քարեր, ոչ թե ջամպու եզերքին ինգող ադիկներ, այլ դառնանք իսկապես բարարդ ոգիներ։ Այսքան սերմացային արագը անցնենք որոմներու արագը։ Որոմներու արագը ոմանք կգարձեին այն ժամանակ մանավանդ եբրայցի ժողովուրդը, որ երբ որ Մեսիան կա, Աստուծո արքայությունը պիտի գա եւ մեծ փոփոխություններ պիտի լինի։ Երբ որ Հիսուս եկավ հայտնելու համար, որ ինքն է Մեսիան, որովհետեւ մեծ փոփոխություններ չեղավ երկրավոր կյանքի մեջ, այլ հոգեվոր կյանքի մեջ մեծ փոփոխություններ եղան, հրեաները չուզեցին ավադալ։ Որովհետեւ հրեաներուն համար Աստուծո արքայությունը այն է, որ Աստուծո Մեսիան պիտի գա, Դավիթի կահը վերահաստատեր, ազատ անգախ բարեսի մի դեստեղձե եւ հավասի Աստուծո արքայության մեջ մնալ։ Աստուծո արքայությունը վայր չէ աշխարհակրական իմաստով սիրելիներ։ Աստուծո արքայությունը հոգևոր իրականություն է, որ պիտի ժառանգեն բոլոր անոնք, որոնք իսկապես այս կյանքի մեջ արդար կյանք ունենան։ Եվ եկեք սերդենք որոմներու արագը, որ ամենեն հետաքրքրական եւ ամենեն հարցահարույց արագները մեկը է։ Մենք կալ երեք շաբթի չէ, մյուս երեք շաբթի հարցուներու արիթ մի դիտանք, հետեւաբար անոնք, որոնք այսօր հարցուններ ունին, թող արցնակրեն, չմոռնան, եւ հաջորդ երեք շաբթի չէ, մյուսը արցնակրեն այն օրը, որ Հալուինը մի դիկա, չսված Հալուինը։ Այդ օրը մտնենք։ Այդ օրը շատ սելիկներ կան։ 24-րդ համար Հիսուս ուրիշ արագ մնալ խոսեցավ անոնց ու ասավ. Եվ նայեցեք ուղագիթի մասը 36-րդ համար, ապա Հիսուս ցկեց ժողովուրդը եւ դուն եկավ։ Իր աշակերտները մոտեցան իրեն եւ ասին. «Բացադրե մեզի արդի մեջ ցանված որոմներու արագը»։ Հիսուս որոմներու արագը ժողովուրդին դիմաց կխոսի։ Բայց հետո դուն գուկա եւ աշակերտները իրեն կմոտենան ասեն. «Դեր մեզի բացադրե իմաստը»։ Հետաքրքրական է։ Հիսուս դունեն ելածեր գիշեք, չէ՞, կեդին եզեր կկածածեր։ Հիմա դուն գուկա։ Ինչու դուն գուկա Հիսուս հանգստանալու, գոշիկները անելու, մատները շարժելու, հանգստանալու։ Ոչ։ Իս դուն գուկա, որպեսի մդերմիկ բահ ապրի իր աշակերտերուն հետ։ Այսօր էլ սիրելիներ, Հիսուս իմ եւ քո սրդիտ մեջ կուզե գալ, մեր դունը կուզե գալ, որպեսի քու եւ իմ հետս մդերմիկ բահ ապրի Հիսուս։ Եվ այդ մդերմիկ բահվա մեջ է, որ մենք կրնանք Հիսուսի հարցնել, ինչ որ հարցում ունենք։ Եվ նայեցեք, աշակերտները գուքան եւ Հիսուսի գսեն։ Վստահաբար աշակերտները ընդհանուր երբով հասկացած էին արագին իմաստը դերևս, եւ գամալ երբեք չէին հասկացած ժողովրդին պես, եւ գուքան հիմա Հիսուսին գսեն. «Բացադրե մեզի արդի մեջ ցանված որոմներու արագը»։ Մինչդեռ սերնացանին բարակային սիրելներ, Հիսուս ինքն է, որ գամավորաբար կբացադրե, իսկ այս բարակային արակյալները իրենք կխնդրեն, որ բացադրեն։ Ասի ինչ կնշանակի։ Կնշանակի, որ երբեմն աղոտներ կան, շնորհներ կան, որոնք Աստված մեզի գուտա առանց մենք իր մեջ խնդրելու։ Իսկ երբեմնանալ շնորհներ կան, որ Աստված ուզե, որ մենք խնդրենք անպայման իր մեջ։ Եվ երբ որ խնդրենք, Աստված անպայմանորեն սիրելիներ, պիտի փանա մեր միտքը եւ պիտի բացատրե մեզի։ Եվ նայեցեք, գսե մոդեցան իրեն։ Ինչ քաղցր բա։ Ահ, ինչ գեղեցիկ մի լար, եթե ես հիմա Հիսուսին քրգեի սրտիս մեջը, իր ոտքերեն ինայի պատվեի, ձեր կամպուրեի, կիր գրստեի, հետը խայի, մորուքին հետ խաղայի նույնիսկ։ Ինչ քաղցր բա պիտի լար։ Եվ երանելի են այս առակյալները։ Երանելի են, որ Հիսուսին շոշապեցին Հիսուսի ձերկը, շունչը։ Եվ մենք ար սիրելիներ, այդ առանցնության բահի մեջ, աղոտքի բահի մեջ, խորհրդածության բահի մեջը, որքան քաղցր է Հիսուսը քրկել։ Բադահաց է ձեզի։ Հոգևոր փորձառություն է, որուն համար աղոթեցեք, որ Աստված դա։ Որքան քաղցր է, չեք կրնար երևակայում։ Ինչպես որ ես հիմա գսկամ մայրս զիս կկրկե, քաղցությամբ, սիրով, քույրիկս զիս կպատե, այնքան Աստված
որքան կկրկեն։ Հիսուսի թակավորությունը սիրելի այս արագի մեջ Հիսուս իր թակավորությունը կներկայացնե իր ներկա եւ ապակա հանգրվաններու մեջ։ Ներկա հանգրվանը սիրելիներ եկեղեցին է։ Եկեղեցին Աստծո արքայության մանրանգարն է, բզդիկ նգարն է։ Բայց վերջնականը չէ։ Վերջնականը պիտի լինի այն ամեն, երբ Հիսուս երկրորդ անգամ աշխարհ պիտի գա։ Եվ անցնենք սերվողության։ Նայեցեք 25-րդ համար։ Մարդը լավ սերմեր ցանեց իր արդին մեջ։ Քիշերը, երբ ամեն մարդ կնացած էր, անոր դշտամին եկավ, որոնք ցանեց ծորենի մեջ եւ կնաց։ Ծորենը եւ որոմը միասին գաճին ահավասիկ։ Շարունակությունը գսել։ Երբ սերմերը աճեցան եւ սկսան հասկապել, այն ամեն որոնն ալ երևացավ։ Քիշերը, քիշերը մարդը լավ սերմեր ցանեց իր արդի մեջ, եւ քիշերը երբ ամեն մարդ կնացած էր, թշնամին եկավ։ Անցյալի սիրելիներ, սովորություն էր, թշպախտ սովորություն էր, որ մարդիկ քեշություն հասնելու համար իրենց բարեկամին, բարդեզի մեջ որոնք կցանեին, փուշ կցանեին։ Եվ ինչ քեշման է, գիտեք։ Այսօր թշպախտաբար բեդական խաղեր են, եւ հարցագող ոյևէ մեկը թիմացի երկրի մեջ քիմիական նյութեր կցանեն։ Մենք Լիբանանի պատերազմը տեսանք երկու ամիս առաջ։ Թշպախտաբար իսրայելցիները ինչ քիմիական նյութեր կանցանեցին պարտեզներու մեջ, եւ վաղը արդյունքը հիվանդությունները, կանսերները վաղը պիտի մեջտեղ կան։ Եվ ճիշտ ինձ եվ ավարսիվելներ։ Մարդիկ քեշություն ունելու համար անցյալին երտային պարտեզի մեջ գցանեին։ Գարելի չլար սորենը եւ որոմ իրար մեզ անասանեն։ Որովհետեւ անոնք, որոնք բարդեզի մեջ սորեն եւ որոմ տեսած էին, ճիշտ նույնն են։ Նույնն են։ Սկսնական իրեն շրջանի մեջ։ Երբ որ այլևս ամբողջովին գաջին եւ հաս կուտան, բդու կուտան, այն ամեն մարդ կրնա դարբերել։ Այսօր էլ սիրելիներ, մեզ մեջ ոևը մեկը չի գիտնար, որ ես ինչ տեսակ մեկն եմ, դու ինչ տեսակ մեկն ես, Որովհետև շփախտաբար այսօր գերձավորները շատ են, եւ մանավանդ այսօր Հիսուսի բացատրությամբ ոչխարի մորթով քայլերը շատ են։ Մարդիկ, որոնք ամեղ ներգայանան, մարդիկ, որոնք ոչխարի պես կուկա մեզի, բայց իրականության մեջ, խորքի մեջ ինչ են, հոշոդիչ քայլեր են։ Եվ ասիգա սիրելիներ, որքան իրականություն է եկեղեցվող յանքի մեջ։ Եկեղեցվող յանքի մեջը Հիսուս ինքը չի պատասխանում, որ չարեր կան, այլ որովհետև չարը գուկա եւ կսերմանե մարդու եկեղեցի մեջը։ Բարի սերմը ցանուղը Հիսուս ինքն է սիրելներ։ Նայեցեք 37-րդ համարի մեջ կսե, լավ սերմեր ցանուղը մարդու որդին է, այսինքն Հիսուս Քրիստոսը, եւ արդը աշխարհն է։ Հիսուս ինքն է արդին դերը, գսե իր արդին մեջ ցանեց։ Աշխարհին դերը Հիսուս ինքն է։ Բայց Հիսուս գծկե, որ չարը սերմեր ցանե։ Ոչ թե, որովհետև Հիսուս կուզե, որ մարդիկ իրենք գործանին, այլ որովհետև չարը իր չարի բարդականությունն է, որ պիտի կատարե։ Մենք գիտենք եւ գտավանինք եւ կհավատանք, որ Աստված ամեն ինչ բարի ստեղծեց։ Հայտ ձնընդոց կրկի մեջ ինչ կգարտանք, որ Աստված ամեն ինչ ստեղծել է, ետ դեսավ, որ ամեն ինչ բարի է։ Չարը ինքն է սիրելիներ, որ չարիքը առաջ կբերե մարդոց կյանքի մեջ։ Հիսուս է մարդոց սրդի եւ մտքի ու հոգիի անհաստաներու մեջ բարի սերմանող, բարի սերմեր ցանողը։ Մինչդեռ չարը սատանան, ինքն է, որ չարիքը սերմանե։
Արդը որ եկավ Հիսուս գործելու այս աշխարհը եւ այս աշխարհի մեջ նաեւ եկեղեցին եւ ավելի տակավին նաեւ մենք եթե մենք պատրաստ ենք Հիսուսի խոսքը լսելու ապա Հիսուս արդեն իսկ լավ սերմեր ցանած է իր արդին մեջ լավ սերմեր ցանած է եւ լավ սերմերը ինչ են սիրել լինել Հիսուս կսե լավ սերմերը Այն մարդիկն են, որոնք արքայության հետևորդներն են, իսկ որոնք անոնք են, որոնք չարին հետևորդներն են։ Արքայության հետևորդներ, Աստուծո զավակներ։ Անոնք, որոնք մաքուր սերմ ունին, Աստուծո զավակներ են, իսկ անոնք, որոնք չար սերմ ունին, սատանային զավակներն են։ Լավ լսեք, ինչ մարդը ինչ անցանք ունի։ Եթե Աստված մարդու մեջ չար սերմեր սերմանած է, ինչ անցանք ունի։ Ոչ սիրելի։ Աստված երբեք մարդոց մեջ չար սեր չի սերմանում։ Աստված բոլորին անխդիր գուդա բարի սերմը։ Սերմը աջեցնելու համար մեզի գինա սիրելներ։ Գիշեք պատմությունը, օրը երբ մեկը նվեր առնելու գերտա, գիտեսնեն դեղմը, որ կրված է երկնային նվերներ։ Հետաքրքրված ներս կմտնի։ Գնեստ է ներսը, ձախողմը, հրեշտագի նման։ Գսե պարեկա, դուրսը կրած էիք երկնային նվերներ։ Այո գսե, ինչ են գսե այս երկնային նվերները։ Գսե հավատ, հույս, սեր, ուրախություն, խաղաղություն, մարդը խոշին գրտա։ Գսե ինչպես կծաղեք, գսե ինչպես որ գուզես։ Լավ գսե ինձ կիչմը սեր դուր, օրդերը կարմ է երեշտակը։ Քիչ մխաղաղություն դուր, քիչ մույս դուր, քիչ մավատ դուր, բավական մեծ կակ օրդեր գնե, հանկարծ երեշտակը մզդիկ դոբրակ մը գուդայր է։ Մարդը գսե ինչ է ասել, ես քեզի մեծականակ ապսպրեցի, գսե ճիշտ է, բայց գսե մենք մեծականակ չենք ծախել, մենք միայն հադիկները կծախենք, սերմերը կծախենք, աջեցնելը քեզի գինա։ Աստված մեզի կուտա խաղաղության, սիրո, հավատքի, հույսի, սերմերը, աջեցնելը մեզի գինա սիրելուն։ Մենք մեր կյանքով, աշխատանքով է, որ պետք է աջեցնենք, եթե չաջեցնենք, չենք կրնար Աստուծո զավակ կոչվի։ Իսկ որոմը սատանայի զավակները, մինչդեռ ծորենը Աստուծո զավակներն են, այսինքն Աստուծո գանքը կատարողներն են, իսկ որոմը չարի զավակներն են, սատանային գանքը կատարողներն են։ Եվ անոնք մեկ բառով ներկայանան գեղձավորներ։ Թեև մարդիկ սատանայի անուն իրենց վրա չեն առնել, բայց սատանայի պատկերը իրենց մեջ տպավորված կլա։ Պետրոս Արաքյալը, որ Հիսուսի աշակերտ էր, սատանան մեջ մտավ։ Եվ Հիսուս ինչ ասավ իրեն, «Յետիս գնա սատանան»։ Հիսուս միայն սատանային հետև կղրկե։ Իսկ հավատացյալները ուն իրար չեն գտնել։ Այնպես էլ սիրելիներ, մեր կյանքի մեջը, առօրյա կյանքի մեջը, մարդիկ գրնան մեզի ներկայանալ լուսավոր ձևով, բայց իրականության մեջը անոնք սուտ են և սատանայի գործակից են։ Չմոռնակ, որ սատանան էլ մեզի կներկայանալ լուսավոր հրեշտակի ձևով։ Բողոս Արաքյալը գսե, Հովհաննես Արաքյալը գսե, դուք գսե, ներողություն, այո, դուք գսե ձեր հոր սատանային զավակներն եք և անոր ցանկությունները կատարել կուզեք, Հիսուսի խոսքն է, դուք ձեր հոր սատանային զավակներն եք, ով որ Աստուծո թեմ կգործե, կամ նույնիսկ անդարբեր կգնա, սատանային զավակ է։ Այսպիսի մարդիկ ոչ միայն փարիք չեն ներսիրելներ, այլև փարի կնողին դեմ կաշան։ Եվ փարի մուչարը ըսին գող կողքի պիտի ապրի, անպայման։ Թշնամին, որ որոնը ցանեց, սատանան է գսե Հիսուս։ Մեր հարցումը, ուր գե չարը այս աշխարի մեջ։ Արագի մեջ կգարտանք, չարը իր որոմը գցարե, երբ ամեն մարդ քնացած է,
Երբ ամեն մարդ կնացած է, ի՞նչ բանը կնացած է։ Երբ որ մենք հոգևորապես կկնանանք, երբ որ մենք հոգևորապես կձուլանանք, Սատանան մեր մեջ կմտնի սիրելիներ։ Սատանան չի գտնար մեզի հաղթել, երբ որ մենք հոգևորապես արթուն կմնանք։ Այսինքն, ինչպես հոգևորապես արթուն մնալ։ Չէ, Հիսուսը ասավ. արթուն գեցեք եւ միշտ աղոցեցեք։ Գնշանակե որ 24 ժամ չբարգել, աչքերու մեջ դախտակ դնել որ չկոծվի։ Ոչ։ Գնշանակե այնքան աղոթքի ցանկի նվիրված լալ, որ երբ դու կնանաս սիրդդ արանցին աղոթե։ Սիրդդ ինքը քեզ բահբանություն ունի։ Որով լավ սիրելիներ չարը արույցի նման է գմրընչի եւ գարցագի վրա։ Չարը ամեն արիք կօգտագործե։ Օրմը ճգնավորմը, որ սադրանային թեմ գաղթե միշտ, սադրան ամեն անգամ գուկա իրեն փորձելու, բայց չի գնա գաղթել։ Սադրան գսե, նայիր ճգնավոր, ես քեզի չեմ գնա գաղթել, բայց գիտես, ես շատ հաղթանակներ դարացեմ։ Եկու քեզի ցույց տամ գսե։ Ճգնավորը գսե, յետիս գնա սադրան։ Չէ գսե, եկու քեզի ցույց տամ։ Բամը չեմ ուներ քեզի, կխոստանամ։ Եվ հավատա գսե, դու զիսկը մեղատրես։ Ինչու զիսկը մեղատրես։ Որտե՞ղ դու չար ես գսե, խապիպա ես, մարդիկ խապես։ Ոչ գսե, սիրելի ճգնավոր, ես պապը չեմ ունել։ Մարդիկ իրենք են որ գխապին։ Մարդիկ իրենք են որ հարցերը գառուցանեն։ Եթե չես հավատա, եկու ցույց տամ քեզ գսե։ Ես սադանան ճգնավորը գտանե հրաբարագի մը վրա։ Հրաբարագի մը վրա գտեսնի խանութ մը, որ մսավաճար մը գա, եւ մսավաճարինքով գադու մը գա։ Իսկ գողքին թևերը գդրված վանտագի մեջ թրջում մը գա, սաֆրիչի խանութը։ Գադուն ամեն վարգյան թրջունի դագին գանցնի, վանտագին դագին վեր գնայի։ Իր լորձումներն ար գատկտին, անութի է։ Ճգնավորը գնստի հրապարակի վրա, սադարան գսի դես։ Գերթա միայն վանտագին թուրը գպանա։ Թրջունը թուրս թրելու փոխարեն, որ եթե վերը գդրված են, գտապրդի կետի գինա։ Կետի գինա, գադուն ուդե թրջունը։ Սաբրիչ եմ որ գտեսնե, որ գադուն իր թրջունը գերավ, գելե տանագը գարնե, գզարնե, գադուն սպանե։ Մսավաճարը որ գտեսնե Սաբրիչը սպանեց իր գադուն, գելե Սաբրիչին սպանե։ Սաբրիչին բարեկամները որ գտեսնե, որ մսավաճարը սպանեց Սաբրիչը, գելե մսավաճարին սպանե։ Մսավաճարը հաջողորդները գսկսին իրար, եւ այսպես երկու փյուղ իրարու գինան եւ իրար գսպանեն։ Ճգնավորը գխենտանա։ Ամեն դեղ արուն։ Սադրանին գսե, ինչ ուրիր, կամ տեցիր երկու փյուղերը։ Սադրան գսե, սպանը չուրիր, ես միան վանտագը պացի։ Սադրան այսօր սիրելներ մեր գյանքի մեջ միան վանտագը գպանա։ Բզդիկ պամը գնե։ Եվ այլևս կծկե, որ մենք իրան։ Անոր համար սիրելներ, մենք եթե Աստուծո արթուն չնանք եւ Աստուծո կամքը չկործադրենք, Սատանան շատ բան կգրնա անել, որովհետեւ նայեցեք մանրամասնությունը ինչ գսել։ Գսել՝ «Թշնամին եկավ, որոն ծանեց եւ քնած»։ Հոն չի մնար Սատանան։ Գերտա, որբեսի հայտնի չնե։ Որովհետեւ եթե մարդիկ տեսնեն, որ Սատանան հոն է, գսոսկան իր մեջ, գվախտան, գերանան։ Չարեն այդպես են սիրելներ, գնեն եւ գերտան։ Անոր համար շատ ըսկուշ պետք է լանք, որովհետև գնմանի սիրելիներ կոմպյուտերին։ Գիտեք, կոմպյուտերը եւ որ ինտերնետ մտնեք, երդասարքները լավ գիտեն, վայրուսներ կմտնեն մեջը, առանց գիտնալու, առանց հասկանալու։ Եվ հանկարծ օրը այդ վայրուսները որ գշատնան, կոմպյուտերը բլոկ կլա, գսարի, ֆրիզ կլա։ Այնպես ալ սիրելիներ, երբ որ բզդիկ բաներ մեր հոգի մեջ կմտնեն եւ մենք չենք մաքրեր, մեր հոգին գսկսի նեխիլ, նեխիլ, նեխիլ եւ հետո գսարի։ Որովհետեւ Սատանան ինքը քույն տրած գլա նոր մեջ։ Եվ 27-րդ համար դանդիրոջ ծարաները եկան եւ ասին անոր. «Դեր դու միայն լավ սերմեր չցանեցիր արդիտ մեջ, ուրգեղը բակա որոմը»։ Ասի բոլորիս հարցումն է. ուրգե չար աշխարհի մեջ։ Եթե Աստված ինքը բարի սերմ գսերմանեն։ Եվ իրենք կտեսնեն, ծարաները կտեսնեն, որ Աստված բարի սերմ ծերմանեց, հապա ուրգե որոմը, ուրգե աշխարհի վրա չարը, ուրգե հիվանդությունները։
Ուրգի այսկան նեղություն, այսկան հալածանք, դարաբանք, ինչու մանուկները պիտի մեռնեն, ինչու հիվանդությունները պիտի չփուժվեն։ Հարցումը, որ բոլորիս միտքը չարչելք է սիրելներ, Հիսուս մեկ պատասխան ուտա, կսե, անիգա պատասխանեց, ասիգա թշնամիի մարդու փորձը, Աստուծո փորձը չէ սիրելիներ դարաբեցնելը մարդը, Աստված չէ որ հիվանդությունը ուտա, Աստված չէ որ հալածանքը ուտա, թշնամին է որ ուտա, եկեղեցին մեջ երբ որ մարդիկ ոչ հավատացյալներ ագը գտնվին չարեր այդ խոսքով, ոչ թե Աստված ինք է որ ուտա, այլ սատանան ինք է որ գարաչացնե։ Եվ ասիգա ամենուս կյանքի մեջը սիրելիներ դարաբեցուցի չփան է, այսօր թշպախտապար գլսենք, որ գրունավորներ մեծ կայտակություններ ըրացեն, հետևաբար մարդիկ եկեղեցի չեն ուզեր գալ, որովհետև գրոնավորները կկայտակեցնեն, եւ կամ ամարկած են Հիսուսի անունը։ Սիրելի եղբայր եւ քույր, այդ գրոնավորը Աստված տվավ, այդ գրոնավորը սիրտը բացավ չարին դիմաց եւ չարը օգտագործեց այդ գրոնավորը, որպեսզի ավելի մեծ կայտակություն, ավելի մեծ բաժանումը ստեղծե եկեղեցու մեջ։ Եվ ադիկա Հիսուսի խոսքին համաձայն թշնամիի քործը, թշնամի մարդու քործը, Աստված սիրելիներ երբեք պիտի չթատրեցնե իր դեմ եղած ընդդիմությունը մինչև կյանքի վերջը, մինչև որ աշխարհի վերջը չկա, Աստված պիտի չթատրեցնե։ Ուրեմն գիտեք, որ ուրեմն Աստված անտարբեր է, ուրեմն Աստված կուզե, որ մենք դարապինք, ուզնեն Աստված բարձաբես չի խլջան մեզին։ Եվ ինչ տեսակ Աստված է այս մեկը, իրավունք ունի կարծիքը, բայց պատասխան Աստված կուտա։ Նայեցեք, ձարաները ասին, գուզես, որ երթանք ու եւ որոմը կաղենք, գուզես երթանք կաղենք։ Ասիկա սիրելիներ, ձարաներու նախանցախնդրությունը ցույց կուտա, մենք գալ երթանք կաղենք, բրցնենք, վրընդենք այս մարդը, բայց դանդերը հատուկ պատասխանը կուտա։ Նայեցեք, կսե, ոչ, պատասխանեց դանդերը, այս ոչը մեզի ավելի ուսախապության կմատնե, ուրեմն Աստված չուզեր մեջտեղ են վերնաչարիքը, այդպես է, ուրեմն Աստված չուզեր արտանություն աստատվի, ուրեմն Աստված չուզեր խաղաղություն աստատվի, չուզեր որ բժշկությունը լա, այդպես է, դարձյալ ոչ։ Եվ ինչու սիրելիներ, գսե, որպեսի չլա թե որոմը քաղած ադեն, ծորենն ալ միասին արմադախիլ ընենք։ Մենք սիրելիներ, որպես հավատացյալներ, Աստուծով ես չենք մտածել, Աստված հայր է, համբերող հայր է, սիրող հայր է, արիտ դվող հայր է, Աստված չի կամենար ոև է մեկուն մահը և գորուստը, Աստված կուզե անոնց թարցը և պրկությունը։ Օրմ Հիսուս Սամարիայի գյուղերը մեկը պիտի այցելեր, հազիվ գմտներ ժողովուրդը վրընդեց իրեն, չընդունեցին, Հակոբոս և Հովհաննես առաքյալները դարձան և Հիսուսի ինչ ասին, գիտեք, գրանք իջեցնենք Աստծո վրա, այրենք ամենքը, և բնակիր Աստվաշունչը գսե, և Հիսուս հանդիմանեց իրենք ասելով, չեք գիտեր թե ինչ տեսակ հոգիի կպատկանիք, որովհետև մարդու որդին չէ գա մարդիկը գործընցնելու, այլ զանուն փրկելու, ո՜, ինչ կարծր սեր։ Ասիկա արիթ մնե սիրելիներ մեզ մեր յուրականչուրին, որ կանալ, որ մեղավոր վիճակի մեջ ենք, Հիսուս եկավ, որ մեզ բժշկե և ոչ թե կործանե։ Մենք կրնանք խանդապարությամբ ասել, որ պետք է այս ենք, պետք է այդ ենք, որ կայն վտանգավոր են սիրելիներ որոմները մեր կյանքի մեջ, նույնքան վտանգավոր է ծայրահեղությունը։ Ինչի ծայրահեղություն? Ծայրահեղություն, որ մեր եղբայրներու մեջը բաժանումը ստեղծենք, պետք է անպայման մեր եղբայրը խրատենք, հանդիմանենք, գսե Պողոս առաքյալ, բայց վեք չէ մեր եղբայրը անարգելով
դուրս նետենք, որդև այդ չէ աստուծո ուզածը։ Գրիգոր Լուսավորչի հայրը ոճրակորձ էր։ Եթե Գրիգոր Լուսավորչի սերունդ ամբողջությամբ չնչվեր, մենք առանց սուրբ Գրիգոր Լուսավորչին ինչ գիտեինք։ Աստված սիրելին էր, գիտեն նույնիսկ որոմի մեջ է ծորեն անել։ Աստուծո համար անգարելի չէ, որ որոմը ծորենի փոխագերբ է։ Հոգևոր կյանքի մեջ է խոսքս, այսինքն Աստված կգրնա մեղավորը ընդունի, երբ որ մեղավորը զղջա և դարձիկա, հետևաբար մեղավորը գրնա իր որոմի վիճակեն ինչի փոխվի, ծորենի վիճակի փոխվի։ Ասիկա Աստուծո խորունգ սերն է, անոր համար է, որ Աստված իր շունչովը գրնա չարը գործանել, բայց Աստված գծկ է, որպեսի հավիտենական թժողքի լիճին մեջ նետե չարը։ Եվ անպայմանորեն արմադախիլ բիտելան անոնք սիրելներ, որոնք չարինգ է դեղին։ 39-րդ համարը գսե է, թշնամին, որ ցանեց որովը սատանան է, հունց կաշխարի վաղճան է և հնցվորները հրեշտակներն են։ Իսկ ետ 30-րդ համարը անցնինք, գսե է, ծկեցեք, որ երկուքնալ միասին աջին, մինչև հունցքի ժամանակ, այն ադեն հնցվորներուն գսե է, նախ որոմը կաղեցեք, խուրցեր կազմեցեք այրելու համար և ապա կաղեցեք ծորենը և ամպարեցեք հշտևարաններուս մեջ։ Ցկեցեք, որ երկուքն էլ միասին աճին։ Աստված կցկե, որ չարը և բարին միասին միադեղ ապրին սիրելիներ։ Ինչու՞, դարձյալ, Աստուծո խորունգ սպասումն է, որ մարդ դարձիկա։ Եվ մենք սիրելիներ, ըսկուշ պետք է լանք, որ որոններու մեջ գտնվելով հանդերձ մեր բդուղը չկորցնենք։ Մենք ոչ թե ուրիշներուն օրինագին պիտի հետևինք և որոնք դառնանք, այլ ուրիշները Քրիստոսի սիրով պիտի պորփոքենք և ծորենի վերածենք։ Շատ դժվար գործ է, բայց անգարելի չէ։ Մարդիկ պիտի ծաղրեն ձեզ, վնաս չէ։ Մարդիկ պիտի անարգեն ձեզ, վնաս չէ։ Ինչու համար ես իմ հավատքս չարդահայտեմ։ Հիշեցեք սիրելիներ, որ հունցքի ժամանակ կա, հունցքը կյանքի վերջին օրն է, հունցքը Աստուծո տատաստանը։ Եվ անոնք, որոնք հունցքի ժամանակ սիրելիներ լավ գործ կատարած են, լավ գերբով պիտի իսկապես վարձատրվեն, իսկ անոնք, որոնք վատ գործ կատարած են, վատ գերբով պիտի իրենց հատուցվի։ Եվ սիրելիներ, չլանք այն մարդոց պես, որ մեր շահը Աստուծմե վերջացավ, հետևաբար հեռանանք Աստուծմե։ Ճիշտ կնմանի, ինչպես են, հացը վերջացավ, գրոնքը վերջացավ։ Ում բիթի, դին բիթի, այս անգամ ասենք, ում բիթի, Ալլահ բիթի։ Հացը վերջացավ, Աստվածը վերջացավ։ Աստված սիրելիներ, չի վերջանար։ Աստված նոր սկիզբն է մեզի համար, և գուզե, որ մենք իրեն երթանք, և չմորնակ։ Ամոր Հիսուսը չեն տունիր, որպես բրգիչ, հետո ինք պիտի տատաբարդվի։ Եվ Հիսուս ամենուս գներ է, ամենուս իրեն կգանչ է։ Օրմը, այս բախությունը պատմեմ և ավարտեմ։ Աստուծո տատաստանի թիմաց կգտնվի մեկը։ Աստուծո տատաստանի թիմաց հանգարց թադավորը կուկա և գպազմի։ Դեղան անցը բաշպան պաստապանմը գվարձ է, որպեսի զինք պաշպան է։ Եվ ներս կմտնե սևասկեստ վայրենի սատանան։ Մարդու հագատրվողը։ Եվ կսկսի սել, այս մարդը անպարոյ է, այս մարդը սեր չուն է, այս մարդը այսպես է, այդպես է, գսկսի մեղկերը շարել։ Եվ մարդը գսկսի վախնան, բզդիկնան, իր բաշտան պաստապանին աչկերում գնայի, որ պամը անեն բաշտանի խոսի։ Գիտեք, բաշտան պաստապանները գբաշտանեն։ Բայց բաշտան պաստապանը ոչ մեն չի խոսիր։ Եվ որ սատանան
Կվերջացնե խոսքը, թադավորը պաշտպան պաստապանին գսե, ինչ է գարձիկըդ, պաշտպան պաստապանը գսե, ճիշտ է, ինչ որ սատանան ասավ, ճիշտ է. Եվ մարդը նեղուտենեն բիդի ճատի, հանգարց պաշտպան պաստապանը իր կահեն վարգիչն է, եվ թադավորին գսե, դեր թադավոր, ճիշտ է որ մեղավոր է այս մարդը եւ մահվան արժան, սակայն ես իմ կյանքս իր փոխարեն ուտամ։ Անիկա Հիսուս Քրիստոս է սիրելիս։ Հիսուս մեզ մեր յուրականչուրին պաշտպան պաստապանն է։ Եվ ոչ միայն Հիսուս կպաշտպանե, այլ իր արյունը կտապե։ Հիսուս, որովհետև սիրելիներ, գուզե մեզ փրկել սատանայի ճիրաններեն։ Հիսուս չի ուրախանար մեր մահովը։ Հիսուս չի ուրախանար մեր գործանումով։ Այն Հիսուս ուզե որ մենք դարձիկանք եւ փրկվինք։ Եվ ասիգա սիրելիներ, մեծագույն առիթն է այսօր, որ մենք հերանանք, չբրբդենք չարը, որ ուրգեն ցակում արած է, բրբդենք չարը մեր սրդին մեջ, որ մեր մեջն է, չբրբդենք չարը, որ երբ մեջտեղ եկած է, այլ բրբդենք, որ ինչպես կդանք մեր հոգևոր կյանքը հավակապար քաղցրացնել Աստուծո համար, որովհետև սիրելիներ, վերջապես դու կյանքի վերջավորտյան դիտի՞ չես ես Աստուծո, ես չեմ անցավորը, չարնի անցավորը, Աստված քեզ մեզ պիտի պահանջի, այսօր Հիսուս ինձ եւ քեզի համար կյանքը տվավ, բայց վաղը Հիսուս, եթե այսօր չընդունենք, վաղը մեր թատավորը կդառնա, հետեւաբար Հիսուս վերջին խոսքը գսե, այնա դեմ արդարները արևու վես պիտի պայլին երկնքի արքայության մեջ, ինչպես որ Հիսուս ինքը լույս է, մենք իր լույսը պիտի առնենք եւ պայլինք, անոնք որոնք պիտի չհավատան խավարի մեջ պիտի մնան, իսկ անոնք որոնք պիտի հավատան լույսի մեջ պիտի մնան, եւ Հիսուս քեզ զրագացնե, ականջ ունեցողը թող լսե, ականջ ունեցողը թող լսե, այսինքն թող լսե, որ այսօր մեզի առիթը դրված է փրկության, այսօր մեզի առիթը դրված է, որ մենք բարարդ հողտարնանք եւ ոչ թե հուշ ու դադասք, ժայր կամ ճապու եզեր։ Հետևաբար, եկեք սիրելիներ, մեր պաշտպան պաստապանին Քրիստոսի դառնալով ասենք, դեր ընդուներ մեզի անարակ որդիի նման, որպեսզի մենք այլ կարենանք, մեզ շնորհակալություն հայտնենք քեզ եւ մեր կյանքերը ու ցերքերի մեջ առաջնորդելով դալով կարենան բդուղ դալ մեկի դեղ 30, 60 և 100։